օրինակ էլի աղջիկ լցնեմ նաև հանձնարար։ Պատրաստենք, եթե ուղի եթերը ապահոված է, ապա մենք վերսկսենք մեր նիստը։ Հանձնաժողովի հարգելի անդամներ, հարգելի աշխատակիցներ, ներկաներ և հանձնաժողովի նիստին հետևողներ, ըստ տեսալսողական մեդիայի մասին օրենքի, մենք հիմա վերսկսում ենք 2020 թվականի նոյեմբերի 19-ին ընդհատված նիստը, այն ժամանակ հանձնաժողովը ուսումնասիրեց բոլոր հայտատուների ծրագրերը և երկու ամսվա ընթացքում և հանձնաժողովի ստորաբաժանումները և հանձնաժողովի անդամները ուսումնասիրեցին այդ հայտերը և այսօր մենք ամփոփում ենք հանրային մուլտիպլեքսի սլոթերի համար մրցույթի վերջնական տվյալները և գնահատականները։ Այսօր մենք ուսումնասիրելու ենք, այսինքն արդեն գնահատելու ենք մարզային հերարձակման հեռուստաընկերություններին, որոնք դիմել են մարզային սլոթերի համար, իսկ վաղը ժամը 11-ին այստեղ քննարկվելու են հանրապետական և մայրաքաղաքային հայտ ներկայացրած սլոթերի, հեռուստաընկերությունների հայտերը և գնահատականները։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ մարզային սլոթերի համար օգտագործման դիմել են գրեթե բոլոր մարզերի հեռուստաընկերությունները, չեն դիմել միայն Արարատի մարզից և Վայոց ձորից, և մենք նոր մրցույթ էինք հայտարել, որը ավարտվելու է փետրվարի, ով ինձ կհիշեցնի, փետրվարի 1-ին, և եթե հայտատուներ լինեն Վայոց ձորի կամ Արարատի համար, հանձնաժողովը միայն ուրախ կլինի, որովհետև ինչպես շատ լավ գիտեք, հանձնաժողովը, հանձնաժողովի անդամները հատկապես կարևորում է մարզային հերարձակումը, որը շատ կարևոր ֆունկցիաներ և առաքելություն է կատարում։ Այսպիսով մենք օրակարգով քննարկելու ենք ըստ մեր կանոնակարգի և ըստ օրենքի Արագածոտի մարզ, որտեղ մասնակցում են երկու ընկերություն՝ Progress Media և Delta TV, երկրորդը դա Արմավիրի մարզն է, որտեղ մասնակցում են Alt հեռուստախմբագրություն ՍՊՆ և Արանեա ՍՊՆ, Գեղարքունիքի մարզ, Գեղամա Մեդիա Հոլդինգը մի մասնակից է, Լորու մարզից 3 մասնակից կա, Ֆորտունա ՍՊՀ, Անկյուն գումարած 3 ՍՊՀ և Լորի TV ՍՊՀ, Կոտայքից 1 մասնակից ունենք, Կոտայք TV ՍՊՀ, Շիրակի մարզում ունենք 2 մասնակից Շանթ Թիմ ՍՊՀ և Ցայք ՍՊՀ, Սյունիքի մարզից 1 մասնակից է Զանգեզուր հեռուստաընկերություն ՍՊՀ և Տավուշի մարզից մասնակցում է ևս 1 ընկերություն, դա Տավուշ Մեդիա ՍՊՆ-ը։ Ինչպես տեսնում եք, մրցակցային մթնոլորտ է, միջավայր է, 4 մարզում Արագածոտնի, Արմավիրի, Լոռու և Շիրակի մարզերում, որտեղ մասնակցում են 1-ից ավելի մասնակից։ Այս անգամ մրցույթը մենք անցկացնում ենք ըստ նոր օրենքի, տեսալասողական մեդիայի մասին և ՀՌԱ կողմից մշակված նոր կարգերի, որտեղ կիրառվելու է հատուկ չափարուշներին համապատասխան բալային սիստեմ, հեռուստաընկերությունները գնահատվելու են 6 չափորոշիչներով, յուրաքանչյուրը 0-ից 20 բալային սիստեմով և 1 ուղեցույցային չափորոշիչով, որը կիրառվում է գործող հեռուստաընկերությունների համար։ Ասեմ նաև իմ ներածական խոսքում, որ մեծ ավալի աշխատանք են կատարել բոլոր ստորաբաժանումները,
հանձնաժողովի եւ նրանք պատրաստել են մանրամասներ, տեղեկանքներ, տվյալներ հանձնաժողովի անդամների համար, սկսած սեփականատերից, սեփականատերերի փոփոխությունից, վարչական տույժերից, 2010 թվականին ստանդարտ պարտավորությունների նկարագրությունից եւ դրանց կատարումից, հայերեն լեզվի, հա, կիրառումից, մինիմալ շեմի, սեփական ծրագրերի տոկոսից եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ուսումնասիրվել են նաեւ բնականա այս նախորդ տարվա նոր մրցույթին ներկայացված հայտերը եւ այսպիսով հանձնաժողովի մենք բոլորս 7 անդամները բավականին մեծ ծավալի, հա, տեղեկատվություն ունենք եւ ունենք արդար ոչ կողմնակալ որոշում կայացնելու համար։ Նաեւ գոհունակությամբ պետք է նշեմ, որ որևէ ազդեցություն մեր որոշումների, որևէ կանխորոշում, հա, ընկերական շրջապատի միջոցով, վարչական ռեսուրսի, քաղաքական շահառուկումների այս պահի դրությամբ չի եղել, եւ մենք շատ կարեւորում ենք այսպիսի բարեկացական մթնոլորտը հանձնաժողովի աշխատանքների շուրջ։ Բնականա յուրաքանչյուր հանձնաժողովի անդամ ունի իր տեսլականը, հա, հանրային մուլտիպլեքսի մասին, իր գնահատման չափորոշիչները եւ մեր մոտեցումները շատ ժամանակ կարողա տարբերվեն, բայց ուզում եմ բոլոր հավաստիացնել, որ մենք մի բանում միակարծիք ենք, որ հանրային մուլտիպլեքսը դա Հայաստանի այն սուվերեն ազգային մեդիա արտակն է, որտեղ բոլոր հեռուստաընկերությունը պետք է փորձեն արտացոլեն բոլոր ծրագրերը եւ հանրային պահանջմունքը եւ հանրօգուտ լինեն, հա, պահպանեն էթիկայի կանոնները, առաջնություններ տան ազգային օրակարգին, նպաստեն մեր ազգային ինքնության մշակմանը, հա, խորացմանը, եւ դրանով պետք է կատարեն, հա, Հայաստանի Հանրապետության քաղաքացու նաեւ դաստիարակելու այդ կարևորագույն առաքելությունը։ Մենք շատ լավ նաև գիտակցում ենք, որ շատ պարագաներում այս մուլտիպլեքսը թվային հանրային է կոչվում շատ մեծ վերապահումներով, եւ եթե այլընտրանքային մասնավոր մուլտիպլեքսներ լիներ, եւ օրենքը, եւ մեր չափորոշիչները, եւ մեր գտակականները շատ ավելի խիստ կլինեին, բայց քանի որ գործող հեռուստաընկերությունները այլընտրանք չունեն, հա, ապա մենք գտնում ենք, որ այսօր գործող եւ նոր խաղացող հեռուստաընկերությունները, հա, մեծ հնարավորություններ պետք է ունենան, հա, լինել այս մուլտիպլեքսում։ Եվ կանխորոշելով, որտեղ մրցույթ է եւ դուք տեսնում եք, որոշ մարզերում պարտվողներն էլ կլինեն, նույնը կլինեն պարտվողներ մայրաքաղաքային կամ հանրապետական սփռման համար դիմող հեռուստաընկերություններում, ապա պետք է ասեմ, որ լիցենզիայի զրկելու գործընթաց կամ լիցենզիայից զրկվել են, արտահայտությունը մենք փորձենք չկիրառել, ես դա դիմում եմ ավելի շատ եւ քաղաքական ուժերին, եւ մեդիայի ներկայացուցիչներին, որովհետեւ զրկելու խնդիր, հա, օրենքով դրված չի։ Բոլորը մասնակցում են սլոթերի մրցույթին, եւ քիչ տոկոս հավաքած հեռուստաընկերությունը նա ընդհանրապես այդ սլոթը չի ստանում։ Որևէ մեկը, նույնիսկ պարտության դեպքում, այդ սլոթից, այդ բանից, հա, չի զրկվում լիցենզավորումից։ Պարզապես 10 տարվա լիցենզավորման այդ լիցենզավորումը ավարտվել է, եւ մենք նոր լիցենզիաներ ենք տրամադրում ըստ հեռուստաընկերությունների եւ անցած ուղու եւ կատար աշխատանքի եւ իրանց տեսլականի ապագայի համար։ Այսքանը որպես, հա, նախաբան, իսկ հիմա ես կարծում եմ անցնենք մեր գործին։ Տեսեք, ըստ օրենքի եւ ըստ մոտորապես բացատրեմ ամբողջ ընթացակարգը։ Մեզ բաժանվել են այս փաթեթները, որտեղ գնահատման թերթիկներն են բոլոր, հա, այդ մարզերի, որտեղ կլինեն այդ, եւ մենք հատուկ այդ բալային համակարգով պետք է նշենք բոլոր, ես նույնիսկ կարող եմ ցույց տալ, դա որ դուք պատկերացնեք։ Համ։ Ես ունեմ։ Սա է, հա, ինքը։ Սա Արագածոտնի մարզնա, որտեղ երկու մասնակից կան, հա, գնահատման չափորոշիչներն են, դա եւ սեփական արտադրությանն է հաղորդումների, եւ հայերեն հաղորդումների գերակայությունը,
բազմակարծությունը խթանելու կարողությունը, տեխնիկական եւ ֆինանսական հնարավորությունները, աշխատակազմի մասնական պատրաստվածությունը, ազգային, համամարտկային, հոգեվոր, մշակութային, մնայուն արժեքների ճանաչողության եւ ամրապնդման ուղղված հաղորդումների գերակայությունը եւ ամփոփիչ գնահատականը։ Մենք լրացնելու ենք սա, նորից եմ կրկնում 0-ից 20 բալով, հա, դնելու ենք ծրարի մեջ, վերցնելու ենք մեր քարտուղարությունը, հաշվի ընդհանուր բալերը, մեր բոլորի կողմից տված, եւ դրանով, հա, մենք կավարտենք մեր գործերը, իսկ որոշումը կկայացվի 3 օրվա ընթացքում եւ մրցույթի արդյունքներին հասարակությունը, մեդիաները կծանոթանան արդեն երևի, հա, հունվարի 18-ից հետո։ Սա է ամբողջը, մեզ բաժանված են վիճակահանությամբ այս ծրարները, որովհետև նույնիսկ քարտուղարությունը չգիտի ով ովա, որովհետև սա անուններով չի, մենք կլրացնենք եւ կտանք քարտուղարություն։ Քանի որ մրցույթը փակ է, հա, այս լրացնելու պահը ես կխնդրեմ մեր օպերատներին չնկարահարել, հա, կողքի տանել եւ մենք զբաղվենք մեր գործնեությամբ փակ քվեարկությամբ։ Խնդրում եմ անջատել կամերաները եւ մենք սկսենք։ Քան վերև։ Մենք սկսում ենք ուրեմն Արագածոտնի մարզից։ Ծրարը ամրացնում ենք, թե չէ։ Չէ, բան չկա։ Խնդիր չկա, պնեցի, հա։ Երկրորդը դա Արմավիրի մարզն է։ Հա, դե հայտարարեք նոր, հա։ Իսկ ցելեների համար վերջում բոլորը հերթով կհայտարենք երևի, հա, որտեղ հիմա անջատած։ Չէ, չէ, բաղնա։ Չէ, չէ, այսօր, այսօր։ Առանձին հայտարարում բայց անջատած է ցելեները, չեն լսում։ Միացնենք, թողաշվեն, միացնենք հայտարարի այս մարզը։ Շատ լավ։ Հա, հետո էլի կսկսեք գնահատման վախ անջատի էլի հայտարարեք։ Այսօր ցենց հերթով չի հայտարարել, էլի գոլ։ Վերջում չեն կարա սաղ միասին, որ չէ։ Օկեյ, շատ լավ։ Հաջորդ Արմավիրն է, կհայտարեմ ես, որ չշփոթեք հանկարծելի։
ասիտ հիվրա։ Աշվարտանը հիվրա։ Ինչա։ Շուտի ժամանակ է կամերաները միացնում։ Հա, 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 հաստատ մենակ ստեղ պետք է ինձ։ Ես կրոմ նստեք։ Աննա երկար գնում փաստոր են էլի, մենք կարանք, կարանք չէ մենք արդեն, թե յուսիմ, եսա միատ կհարցնենք, ես թող բան լինի։ Հա, մենք բան անենք չէ, հա։
Так, շնորհակալություն, երկրորդը. Սպարման տարածքը Հ. Արմավիրի մարզ 2 ընկերություն, ալթ հեռուստախմբագրություն ՍՊ եւ Արանեա ՍՊ։ Խնդրեմ, Արմավիրը։ Thank you.
Շնորհակալություն, օրակարգային երրորդ հարց. Հայտի վարկանիշային քվայրկությունը եւ հաղթողի ընտրությունը սփռման տարածքը ՀՀ Գեղարքունիքի մարզ, որտեղից մեկ հայտատու է, դա Գեղամա Media Holding ՍՊՆ-ը։
22? Շնորհակալություն։ Օրակարգային 4-րդ հարցը. Մարզային սփռում մրցույթի մասնակիցների հայտերի վարկանիշային քվեարկությունը և հաղթողի ընտրությունը, սփռման տարածքը ՀՀ Լոռու մարզ, որտեղից մասնակցում են 3 ընկերություն. Ֆորտունա ՍՊ-ը, Անկյուն գումարած 3 ՍՊ-ը և Լոռի ԹՎ ՍՊ-ը։ Հանձնաժողովի անդամներ, խնդրեմ ձեր գնահատականները։ Լոռու մարզ 3-ն է։
Շնորհակալություն։ 5-րդ հարցը։ Դա Կոտայքի մարզն է, որտեղ ունենք 1 հայտ ներկայացված ընկերություն, դա Կոտայք TV ՍՊՆ-ը։ Խնդրեմ, հանձնաժողովի անդամներ, Կոտայքի մարզ։
Տակ, անցնում ենք մյուս մարզին, 6-րդ օրակարգային հարցը Դաշիրակի մարզն է, որտեղ մասնակիցներն են Շանթ թիմ ընկերությունը և ցայք ընկերությունը։
Շնորհակալություն։ 7-րդ Սյունիքի մարզի քվեարկությունն է, այնտեղից դիմել է եւս մեկ ընկերություն, Զանգեզուր հեռուստաընկերություն ՍՊ։ Զանգեզուր կներեք, հա, Զանգեզուր իր եթերային անունն է։ Խնդրեմ Սյունիքը։
ասպես Սյունիքի մարզի ծագեցով հեռուստաընկերություն ՍՊ-ի աղբյուրների հարագումարը կազմեց 573. Շնորհակալություն եւ օրակարգային վերջի 8-րդ հարցը։ Քվեարկությունը եւ հաղթողի ընտրությունը, սփռման տարածքը, Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզ եւս մեկ մասնակցություն ենք Տավուշ Մեդիա ՍՊ-ի։ Հարգելի անդամներ, խնդրում եմ թվանշանել։ Ուշադիր։ Եվ այսպես վերջին մասնակիցը Տավուշի մարզի Տավուշ Մեդիա ՍՊ-ի միավորների հարագումարը կազմեց 502 միավոր։
Շնորհակալություն, օրակարգն ավարտվեց։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ ընթերցեմ մասնակիցների անունները եւ իրենց ստացած միավորները, բայց մի փոքր նաեւ ավելացնեմ, որպես տեղեկատվություն, հանրագումարի մեջ մեր անձնաժողովի անդամների 7 անդամի քվեարկության յուրաքանչյուր հայտատու հեռուստաընկերություն կարող է ստանալ 840 միավոր, որտեղ ցանկացածից կողմից բարձրագույն միավորը 120-ն է, միջև 840 միավոր, սակայն օրենքում եւ մեր կարգերում նշված է նվազագույն շեմը, որը չհաղթահարելով հեռուստաընկերությունը չի կարող ստանալ լիցենզիա, արտոնագիր, եւ այդ շեմը սահմանված է առավելագույն միավորների 1/3-ը, այսինքն 280 միավորը։ Բարեբախտաբար 280 պակաս այստեղ չկա, բայց սա այն սկզբունքն եմ ասում, որը մենք պահպանելու ենք նաև հաջորդ հունվարի 15-ին կայացվող մրցույթին, իսկ հիմա եւս մեկ անգամ ընթերցեմ տվյալները եւ ամփոփենք մեր նիստը։ ՀՀ Արագածոտնի մարզ, մասնակիցներ, Progress Media SP 619 միավոր, Delta TV SP 674 միավոր, Արմավիրի մարզ, Alt հեռուստա խմբագրություն SP 292 միավոր, Արտանեա SP 435 միավոր, Գեղարքունիքի մարզ, մեկ մասնակից, Գեղամա Media Holding SP 622 միավոր, Լորու մարզ, 3 մասնակից, Fortuna SP 673, Անկյուն գումարած 3 SP 482 միավոր և Լորի TV SP 529 միավոր. Կոտայքի մարզ, 1 հայտատու, Կոտայք TV SP 498 միավոր, Շիրակի մարզ, 2 մասնակից, Շանտ Team SP 492 միավոր և Ցայք SP 559 միավոր. Սյունիքի մարզ, Զագեձոր հեռուստաընկերություն ՍՊ 573 միավոր և Տավուշի մարզ, Տավուշ Մեդիա ՍՊ 502 միավոր։ Այսպիսով մենք ավարտեցինք նիստի օրակարգը, նիստը կվերկսենք վաղը հունվարի 15-ին և օրակարգում կլինեն հանրապետական սփռման ծրագրերի հայտերի այդեն թվակալումը և մայրաքաղաքային սփռման։ Հավելյալ ինֆորմացիան վաղ առավոտ ներածական խոսքում մենք նույնպես կասենք։ Իսկ վերջում ես ուզում եմ մեր անունից շնորհակալություն հայտնել Հանրային հեռուստատերությանը եւ աշխատող թիմին, ուղիղ եթերը ապավելու համար շնորհակալություն։ Նիստն ավարտվեց, հանձնաժողովի անդամները գնում են որոշում կայացնելու, որը 3 օրվա ընթացքում կհրապարվի եւ կուարկվի բոլոր դիմողներին։ Շնորհակալություն։